Զրուցելու ենք տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ռիչարդ Կիրակոսյանի հետ, նա մեր այս պահին մեր հյուրն է, ես տեղեկացնեմ, որ զրույցը կընթանա անգլերենով, սակայն դուք կարող եք լսել հայերեն թարգմանությունը։ Բարև ձեզ, պարոն Կիրակոսյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Կիրակոսյան, դուք թերևս երեկ լսեցիք Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի պատասխանը, ես եթե բառացիորեն մեջ բերեմ նրա խոսքը, նա ասել է, որ վախենալու բան չունենք, սակայն հարցս հետևյալն է։ Հոգլանդը փաստորեն պաշտոնից հեռանալու նախաշեմին է այսպիսի հայտարարությամբ հանդես գալիս։ Ձեզ համար նույնպես սա պատահականություն է կամ թե ինչ եք դուք այս հրատակ տեսնում, դուք այստեղ վտանգներ տեսնում եք։ Well, on the one hand, I agree with Armenian Foreign Minister Edward Nalbandyan that the statement itself is neither new nor especially significant or dangerous. What is much more significant is the timing. And in fact, the timing or the release of this farewell message from outgoing Ambassador Hoagland is very important. Մենք նաև նկատում ենք, որ այս հայտարարությունը արվում է այն օրը, երբ Պուտին Սարգսյան հանդիպում էր տեղի ունենում Սոչիում։ Սա նույնպես ըստ ձեզ պատահական չէր։ Well, what we see is, yes, the timing is related in terms of sending a message to both Yerevan and Baku in terms of reiterating the pressure at resuming real diplomatic negotiations. But it's more importantly a message to Moscow. And the American co-chair, not the French, has issued a response to the diplomatic initiative from Russia in regards to the Sochi meeting. So in this context, it's a reminder to Russia that the Minsk group is comprised of 3 countries and not just one. Իմ գործընկեր Սարգիս Հարությունյանը զրուցել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանի հետ այս հարցի շուրջ։ Ես առաջարկում եմ մեկ հատված մենք հիմա լսենք հարցազրույցից, հարցազրույցը այսօր ամբողջությամբ նաև հնարավորություն կունենա դիտել մեր հեռուստադիտողը եւ վերադառնանք զրույցին։ To have this conversation today, I'm always pleased to speak to Radio Liberty. It's an important voice here in Armenia, and my congratulations to you and your colleagues for your continuing commitment to independent and open journalism here. Yes, Ambassador Hoagland did speak yesterday and reiterated long-standing principles that we as a co-chair, as a government, ժամանակահատվածություն ունեցող սկզբունքները, որ մենք որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր, որպես ամենակառավարություն ասել ենք, դրանք հիմք կհանդիսանային Լեռնային Ղարաբաղի հակամարտության որևէ կարգավորման համար։ Back in 2014, the 6 principles that he enunciated reflect long-standing principles that have been affirmed by all the co-chair governments. Որի մասին նշել էր ԵԱԿ Մինսկի խմբում ամերիկացի նախկին համանախագահ Ուորլիկը, endorsed as the foundation for negotiations to settle the conflict. I would also reiterate that the principles are a whole. I've seen some comment on Armenian social media and the immediate response to Ambassador Hoagland's remarks yesterday, pulling out certain of the principles. I would just say all of them govern a negotiation. One is not more important than the other. There's no indication one must happen first before the other. It's a whole package, and it would be wrong to focus on one principle when looking at these basic core principles for settlement.
Լսեցինք, թե ինչ ասաց դեսպանը, նախ ձեր արձագանքը կխնդրեի այս ամենին եւ իհարկե կուզեի մեկ հարց էլ ես լրացնել։ Մենք տեսնում ենք, որ բանակցությունների սեղանին չեն կարողանում վերադառնալ կողմերը եւ հատկապես այս շրջանում այս նորից արված հայտարարությունը երկակի իմաստ չունի։ Well, no, just the opposite. This is a very helpful reminder of the need to re-engage. In many ways, it also demonstrates the real frustration. Սա նաև ցույց է տալիս Եվ սա նաև ցույց է տալիս այն մտահոգությունները, որ կան այն Richard Hoagland. I'm Richard Kirakosyani. I'm not an ambassador. Մյուս կողմից եկեք ճիշտ հասկանք, ես Ռիչարդ Կիրակոսյանն եմ, ես Հոգլանդը չեմ։ Եվ ես չեմ կարող նրա փոխարեն խոսել, սակայն մի բան ասեմ, իմ կարծիքով երկու դիվանագետները մի բան են ասում։ Առաջինն այն է, որ նրանք ցանկանում են իրենց այս հայտարարություններով ուժեղացնել նոր նշանակվելիք ամերիկացի համանախագահի դիրքերը, այլ կերպ ասած, այս քաոսային իրավիճակում հաշվի առնելով, որ գործ ունենք ինչ-որ առումով նաև Թրամփի ադմինիստրացիոն տիրող մի քիչ խառը իրավիճակի մեջ, եւ այդ իրավիճակում եւ Թրամփի այս խառը ադմինիստրացիայի պայմաններում մենք տեսնում ենք, որ նոր դեսպան է նշանակում, սա գոնը նշանակում, որ որոշակի հետաքրքրություն կա, սակայն մյուս կողմից պետք է հասկանանք, որ այս շրջանում բավական խնդիրներ են եղել, երբ տարածաշրջանը, Ղարաբաղյան տարածաշրջանը մղվել է հետին պլան եւ դիվանագիտական գործընթացը ինչ-որ նույնիսկ կանգի է հասել եւ այս իրավիճակում խնդիրներից մեկը ամերիկյան կողմում տիրող անորոշ վիճակն էր։ Այդ իսկ պատճառով մենք տեսնում ենք, որ մինչ Հայաստանը փորձում է խորացնել իր կապերը Եվրամիության հետ եւ միշտ տեսնում ենք, որ Ռուսաստանը մեծապես շահում է Վաշինգտոնի իրավիճակից, սա Ալբանդյանի խոսքը, որ վտանգ այստեղ չկա այս հայտարարության մեջ, սակայն կարելի ասել, որ ամերիկյան կողմը հասկանում է նաև, որ այս միջավայրում Ղարաբաղյան խնդրի կարգավորման իրատեսությունը բավականին ցածր է։ First, let's look at the statement itself. Նախ եւ առաջ եկեք դիտարկենք հայտարարությունը։ Ես իհարկե համաձայն եմ արտգործնախարար Ալբանդյանի հետ, որովհետեւ եթե նայում եք կոնկրետ տեքստին, դրա հստակ ձևակերպումներին, այնտեղ որոշակի սխալներ կան, այլ կերպ ասած այն մասը, որ վերաբերում է Լաչինին, դա չափազանց անորոշ էր եւ մյուս կողմից Հոգլանդի փաստաթղթում կար խաղաղարար առաքելության, կանխարար գործողության մասին դիտարկում, որը կրկին բավական անորոշ է եւ այդ անորոշությունը որոշակի վտանգներ է պարունակում ընդհանրապես Ղարաբաղի անվտանգության եւ Հայաստանի համար։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ շատ առումներով սա Վաշինգտոնի կողմից կոնկրետ փորձ էր մինչև Նյու Յորքում կայանալիք հանդիպումը, որը տեղի ունենալու ՄԱԿ-ի շրջանակներում մեկ ամիս հետո, փորձել մեկ անգամ եւս դաշտ նետել բանակցությունների կետեր եւ հասկանալ դրա մասին դիրքորոշումները։ Հայաստանի կառավարության համար այստեղ իհարկե որևէ բան չի նշանակում։ Մենք նկատում ենք, որ ամեն անգամ նման հայտարարություններից հետո հասարակությունը բավականին ալեկոծվում է։ Սակայն սա այն փաստաթուղթն է, որը փաստորեն տարիներ շարունակ դրված է բանակցության սեղանին եւ հայկական կողմն էլ կարծես թե հենց այդ նույն բանի մասին է խոսում։ Ինչն է պատճառը, երբ որ միջազգային մասշտաբի մարդ է խոսում այս մասին, ընդ որում կրկնում նույն բանը, մեզ մոտ նորից ալեկոծություն է սկսվում։ Well, in this context, the Nagorno-Karabakh conflict represents a Ղարաբաղյան հակամարտությունը իրենց ներկայացնում է մի հակամարտություն, որտեղ փորձարկվում են գաղափարներ, որոնց մասին երբևէ չի խոսվել։ Մյուս կողմից մենք տեսնում ենք քաղաքական կամքի բացակայություն եւ Ադրբեջանի կողմից նոր բռնություններ սկսելու սպառնալիքներ եւ հասկանում ենք, որ սա շատ առարկայական սպառնալիքներ են։ Այդ իսկ առումով այս կրկնությունը կարևոր է
Քանի որ մյուս կողմից դա ցույց է տալիս, որ գոնե փորձ է արվում դադարեցնել Արևմուտքի կողմից ճնշումների բացակայությունը Ադրբեջանի վրա։ Եկեք հասկանանք, որ այս պահին մենք բոլորս տարել ենք Ադրբեջանի կողմից քաղաքական ժեստերի։ Վերադառնանք Սոչիում Պուտին-Սարգսյան հանդիպմանը, բայց մինչև դրան հասնելը եւս մի խոսք ես կուզեի հրապարակել Լեռնային Ղարաբաղի անդիմադիր պատգամավոր Հայկ Խանոմյանն էր իր Facebook-յան էջում գրել մի միտք, եթե դեմ չեք ես ընդհանրապես կարդամ դա, միջնորդները մեզ առաջարկում են վերադարձ նախապատերազմական ելման կետ, նոր արյունալի պատերազմի հեռանկարով։ Խաղաղապահ առաքելության խոստումները ուղղակի հեգնանք են Արցախի ժողովրդի նկատմամբ։ Հարցի միակ լուծումը Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ակտի իրականացումը ճանաչելն է, այլ կերպ ասած Արցախի ճանաչումը որպես հանրապետություն, մնացած հարցերը Արցախի եւ Ադրբեջանի հանրապետությունները կքննարկեն։ Այսինքն այստեղ եւս մենք Արցախի մոտեցումն ենք կարծես թե անտեսում, որովհետեւ այստեղի մարդկանց կարծես թե այս ամենը չի հետաքրքրում։ This raises two interesting issues. The first I would argue is an unpopular idea. Նախ կուզենայի ասել, որ այստեղ որոշակիորեն մի գաղափար է շրջանում, որը այդքան էլ ժողովրդավարություն չի վայելում։ Խոսքը Ղարաբաղին շրջակա տարածքների վերադարձի հարցն է, եւ սա Հայաստանում դժվար ընդունելի թեմա է, սակայն պետք է հասկանանք, որ հակամարտության որևէ կառուցողական լուծման համար սա առանցքային է։ Մյուս կողմից այն փաստը, որ շատ քիչ գրեթե ոչ ոք բացի շատ փոքր նեղ շրջանակից քաղաքական գործիչների գիտեն, թե իրականում ինչ է քննարկվում, եւ միայն նրանք են, որ գիտեն, որ որոշակի փոխզիջումների մասին է խոսքը գնում, այն, որ այս մասին տեղեկատվություն չի տարածվում եւ այն փաստը, որ Ղարաբաղյան կողմը չի մասնակցում բանակցային գործընթացին, սա իրականում մեծ թերություն է, որը թույլատնում է բանակցային դիրքերը։ Մյուս կողմից Սոչիում եղած հանդիպումը կամ Նյու Յորքում առաջիկա հանդիպումը, սրանք բոլորը բանակցություններ, որոնց ընթացքում պետք է քննարկել այս դիլեման, որը կա, ինչպես անել, պահել խաղաղությունը եւ միևնույն ժամանակ բալանս, հավասարակշռություն պահել Բաքվի, Երևանի միջև Ղարաբաղի շուրջ։ Եվ այս խաղաղություն գոնե պահելու փաստը դա իրենից այնքան մեծ խնդիր է, որ մենք չպետք է չափից դուրս բարձր սպասելիքներ ունենանք, նույնիսկ այդքան անելը բավական բարդ խնդիր է լինելու։ Եվ իհարկե փորձ է արվում, խոսվում է այն մասին, որ պետք է պատժել նրանց, ովքեր որ խախտում են բռնություններ են կիրառում, սակայն դա դեռևս հստակ մեխանիզմ չունի։ Անդրադառնանք Սոչիում կայացած Պուտին-Սարգսյան հանդիպմանը, հատկապես որ Հոգլանդի հայտարարությունը տեղի ունեցավ հենց այդ ընթացքում։ Տեսեք, առանձնացված բանը, որ այդ հանդիպումից հետո հայ քաղաքագետներն ասում էին, լսեցինք բազմաթիվ շնորհակալություններ, սակայն Սարգսյանի կողմից Պուտինին, սակայն ոչինչ ավելին։ Ձեր կարծիքով այս հանդիպումը ինչ էր, հերթական հանդիպում, թե ինչ-որ իրոք բեկումնային կարևոր կետ։ Well, I would add what is most interesting about the Sochi meeting. Ասեի մի բան, որ Սոչի հանդիպման մեջ ավելի կարևոր այն, ինչ տեղի չունեցավ։ Այլ կերպ ասած, ինչ չէր Սոչին։ Դա Ղարաբաղի հարցով հանդիպում չէր։ Սա երկկողմ հանդիպում էր Ռուսաստանի եւ Հայաստանի նախագահների միջև եւ այդ հանդիպման ժամանակ այդ հանդիպումով Ռուսաստանը Մոսկվան փորձում էր հավասարակշռություն պահել ավելի վաղ Ադրբեջանի հետ ունեցած հանդիպման միջև։ Եվ սա ավելի շատ իր կառուցվածքով այնպիսին էր, որ նպատակ ուներ ցույց տալ Ռուսաստանի ուժեղացող դիրքեր, այլ ոչ թե ինչ-որ կոնկրետ քայլ կատարել Ղարաբաղի հարցով։ Սակայն հետաքրքիր է, որ եթե նայում ենք ինչ արել Ռուսաստանը Ղրիմից հետո, Ուկրաինայում հակամարտությունից հետո, շատ հետաքրքիր է, որ Մինսկի խումբը չնայած այդ մեծ պարտությունները, որ Ռուսաստանն ունի Արևմուտքի հետ, Մինսկի խմբի շրջանակներում շարունակում է բավական կառուցողական աշխատել այս հակամարտության շրջանակներում։
Մենք հասկացանք նաև, որ ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հարցներ Պուտին-Սարգսյան հանդիպման կարևոր կետերից մեկը, այլ նաև Եվրասիական տնտեսական միությունում հայտնված Հայաստանը, գիտենք աշնանը պետք է Եվրամիության հետ նոր համաձայնագիր ստորագրի, նաև այս հարցը կարծում եք, որ քննարկման առարկա է եղել եւ չեք ենթադրում, որ Ռուսաստանը այստեղ կարող է նորից խոչընդոտ հանդես գալ։ I would add what this particularly կավելացնեի թե որ սա ցույց է տալիս հստակ Հայաստանի թուլությունը եւ նաեւ Հայաստանի առաջարավ մարտահրավերները։ Հայաստանը որպես ռազմավարական գործընկեր ինչ որ առումով իրեն վատ դիրքում է զգում, որովհետև Ռուսաստանը Հայաստանի համար այժմ այնքան ռազմավարական գործընկեր չէ, որքան անկանխատեսելի դաշնակից։ Եվ նույն հապկի շրջանակներում կամ Եվրասիական տնտեսական միության շրջանակներում Հայաստանի արած քայլերը, այո, Հայաստան չափից դուրս շատ է զոհել եւ չափազանց քիչ է ստացել դրա դիմաց։ Կարելի է ասել, որ Հայաստանի մեծագույն թուլությունը ոչ թե նրա իրական թուլությունն է կամ ժողովրդավարական ինչ-որ խնդիրները, այլ Հայաստանի տնտեսական թուլությունը։ Եվ այս խնդիրը ավելի է մեծացել նրանով, որ Հայաստանը իրեն դրել է Եվրասիական տնտեսական միության բանտի մեջ։ Մենք պետք է հասկանանք, որ այո, Հայաստանի տնտեսական զարգացման նախարարի առաջնային խնդիրը, որ ինչը նա փորձում է անել, այլընտրանքներ գտնելն է եւ դրա համար է, որ նա ակտիվորեն ջանքեր է գործադրում Չինաստանի հետ հարաբերություններ զարգացնելու ուղղությամբ, Հայաստանը պետք է գտնի իր ազգային անվտանգության շահերից ելնելով այլընտրանքներ գտնել տնտեսության համար։ Հայաստանը, եթե Եվրամիության հետ ստորագրի այդ փաստաթուղթը, սա նաև ինչ-որտեղ Ռուսաստանի համար ձեռնտու չի լինի, որտեղ հայ քաղաքագետներն ասում են նաև, որ Ռուսաստանը այս միջոցով նաև Եվրամիության հետ որոշակի շփում կարող է նոր ստեղծել։ Well, we do see two almost predictable developments. One is it is now fairly certain that Armenia will sign in November this new strategic agreement with the European Union, which is important. But the reason is Russia has decided that the context and timing Եվ Հայաստանը պետք է հասկանանք, որ այսօր արդեն այդ Եվրասիական միության անդամ է եւ այժմ լրիվ այլ իրավիճակ է։ Ռուսաստանի համար այլևս որևէ սպառնալիք չկա, այն որ Հայաստանը ստորագրի նոր համաձայնագիր Եվրամիության հետ, դա մեծ խնդիր չի կարող այլևս հաղորդել, որովհետեւ դա լինելու է Եվրոպական միության եւ Հայաստանի, այսինքն Եվրասիական միության անդամի միջև համագործակցություն։ Եվ սա նույնիսկ ավելի լավ է Ռուսաստանի համար, սա նույնիսկ Պուտինի համար մեկ հնարավորություն է ցուցադրելու, որ Եվրասիական միությունը արժեք ունի, իսկ Հայաստանի համար գոնե հնարավորություն է իր այս ունիկալ իրավիճակը ցուցադրելու։ Շնորհակալություն պարոն Կիրակոսյան հարցազրույցի համար։ Ես հիշեցնեմ, զրուցում էի տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ղեկավար Ռիչարդ Կիրակոսյանի հետ։